Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, հարգանքներիս հավաստիքը բոլորիդ, շատ հաճելի է կրկին անգամ այս ամբիոնին մոտենալ և այստեղից ելույթ ունենալ։ Հարգելի գործընկերներ, 2024-25 թվականներին Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունեցել 4 տեղական ինքնակառավարման ընտրություններ, տեղական մարմինների 4 ընտրություններ, որոնցից 3-ը համամասնական ընտրակարգով, 1-ը մեծամասնական ընտրակարգով։ Եվ պիտի արձանագրեմ այն փաստը, որ բոլոր 4 դեպքերում ընտրությունների արդյունքների բողոքարկում չենք ունեցել։ Եվ ի պատիվ կենտրոնական ընտրական հանձնաժողովի և մեր ընտրական համակարգի կարող եմ արձանագրել նաև, որ ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայիս կազմի գործունեության ընթացքում կազմակերպվել են 10-ից ավել համամասնական ընտրակարգով ընտրություններ, այդ թվում Երևանի ավագանու ընտրությունները և այդ ընտրություններում արդյունքների բողոքարկում չի եղել։ Սա շատ կարևոր է մեզ համար։ Հարգելի գործընկերներ, նախորդող շրջանում, հաշվետու շրջանում 24-25 թվականներին ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովը կենտրոնացած է եղել ընտրական համակարգի զարգացման ուղղությամբ, այդ թվում նաև սպասվող ազգային ժողովի ընտրությունների նախապատրաստման ուղղությամբ։ Եվ 2025 թվականի ապրիլին կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունել է 2025-28 թվականների զարգացման ռազմավարական պլանը։ Եվ ռազմավարական պլանով մենք ուղղակի արձանագրել ենք մեր առաջնային առաքելությունը, այն է ժողովրդի իշխանության իրացում, ազատ, արդար, թափանցիկ, մրցակցային, ժողովրդավարական, միջազգային չափանիշներին համապատասխանող ընտրությունների և հանրաքվեների միջոցով։ Հանձնաժողովը պարտավորվում է ապահովել, որպեսզի ընտրական իրավունքը իրացվի ընդհանուր, հավասար և ուղղակի սկզբունքների հիման վրա, քվեարկությունը լինի գաղտնի, ընտրական իրավունքը պաշտպանված, ընտրական գործընթացները հրապարակային, թափանցիկ և հաշվետվական։ Հանձնաժողովի նպատակն է ապահովել ընտրական համակարգի նկատմամբ վստահելիության շարունակական բարձրացումը։ Այստեղ մեզ համար, կոնկրետ կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար շատ կարևոր է, որպեսզի ընտրությունները ավարտվեն քվեարկության փուլով։ Մենք այս մեր գերնպատակը փորձել ենք պարզ ձևակերպել՝ ընտրությունների ավարտ քվեարկության փուլով։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ անկախ այն հանգամանքից, թե քարոզարշավի, մինչ քվեարկությունը ընտրական պայքարի փուլում ինչպիսի քաղաքական իրավիճակը, քաղաքական կուսակցությունները, մասնակիցները ինչպիսի սրությամբ կբանավիճեն, կմրցակցեն, որպեսզի ընտրությունները այնպես կազմակերպվեն, որ դրանց արդյունքները որևէ մեկի մոտ կասկած չհարուցի։ Եվ սա մեզ համար ամենակարևոր առաքելությունն է, որովհետև եթե ընտրական համակարգին, կենտրոնական ընտրական հանձնաժողովին հաջողվում է ընտրությունները այնպես կազմակերպել, որ արդյունքները մասնակիցների կողմից, հանրության կողմից ընդունվում են անվերապահորեն, ուրեմն կենտրոնական ընտրական հանձնաժողովի և ընտրական համակարգը կարող ենք ասել, որ հաջողել է։
Այս նպատակով ընտրական գործընթացների արդյունավետ կազմակերպում, թափանցիկություն եւ հաշվետվողականության բարձրացում, տեխնոլոգիական զարգացում, ընտրողների կրթություն եւ իրազեկման բարձրացում, ընտրական հանձնաժողովների կարողությունների զարգացում։ Սա ես թվարկում եմ մեր ռազմավարության այսպես անկյունաքարային կետերը շատ այսպես կրճատ տարբերակով, բայց պիտի արձանագրեմ, որ այս ամենը ինչ ես թվարկում եմ, ըստ էության բոլոր մեր նախապատրաստական կազմակերպչական գործընթացների հիմքում ընկած է ուսուցումը։ Տարիների փորձը ցույց տվեց, որ ընտրությունների ժամանակ հնարավոր բոլոր խնդիրների ակունքը դա գիտելիքի պակասն է։ Այդ թվում տեղամասերում խնդիրները կամ նույնիսկ քարոզարշավի ընթացքում ի հայտ եկող խնդիրները մեծամասամբ խնդիրները, ես նկատի ունեմ քրեաիրավական դաշտի խնդիրները, որոնք որ ի հայտ են գալիս ընտրությունների ժամանակ, հիմնականում պայմանավորված են գիտելիքի պակասով։ Եվ սա է մեր այն մոտեցման պատճառը, որ մենք փորձում ենք ընտրություններում ներգրաված բոլոր սուբյեկտների համար կազմակերպել դասընթացներ անդադար։ Ուսուցման փուլեր բոլոր, այսինքն այստեղ քանի որ խորհրդարանական խմբակցությունները տեղամասային ընտրական հանձնաժողովների անդամ նշանակելու իրավունք ունեն, այն սուբյեկտներն են, ովքեր նշանակում են տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներ, դուք գիտեք, որ լիցենզավորում է իրականացվում, այսպես կոչված լիցենզավորման գործընթացը։ Այնուհետև մենք բոլոր ընտրությունների ժամանակ նշանակված տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների համար անցկացնում ենք դասընթաց արդեն ձևավորված կազմերի հետ։ Բայց դրանից զատ հատուկ դասընթաց են կազմակերպում նաև հատկապես նախագահ քարտուղարների համար, այսինքն ըստ էության նախագահ քարտուղարները երկու դասընթացի փուլեր են անցնում, որովհետև նախագահ քարտուղարների դասընթացները տարբերվում են նաև այն տեսանկյունից, որ ընտրական օրենսգրքի գիտելիքների զատ նրանց նաև ուսուցանվում է առաջնորդություն, ռիսկների կառավարում եւ նախորդ շրջանի ընտրությունների փորձը, որ մենք ըստ էության տեղամասերում խնդիրներ չենք ունեցել, նկատի ունեմ ընտրախախտում կամ ինչ-որ լուրջ խնդիրներ, պայմանավորված է այս հանգամանքով։ Եվ հաջորդ նորարարությունը, որը որ մենք առաջին անգամ կիրառեցինք Երևանի ավագանու ընտրությունների ժամանակ եւ պատրաստում ենք նաեւ ազգային ժողովի ընտրությունների ընդառաջ այդ նույն կազմակերպել, դա ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի վստահված անձանց ուսուցումն է։ Մենք Երևանի ընտրությունների ժամանակ գրանցված քաղաքական ուժերին առաջարկեցինք, որ եթե ցանկանում են, մենք կարող ենք տրամադրել դասընթացավարներ, որոնք կմոտենան գրանցված կուսակցությունների մատնանշած վայր, իրենց հետ տանելով նյութեր, իրազեկման նյութեր վստահված անձերի համար, կվարեն դասընթացները, կտրամադրեն այդ նյութերը եւ մեզ որևէ տվյալ, այսինքն վստահված անձանց վերաբերյալ որևէ գրացում մեզ պետք չէր։ Մենք ուղղակի նույնիսկ առաջարկել ենք, որ եթե դուք հնարավորություն չունեք, այսինքն տարածքներ, որտեղ որ կարող եք 20-30 հոգանոց խմբեր հավաքել, մենք կարող ենք նույնիսկ տարածքի հարցը լուծել։ Ազգային ժողովի ընտրությունների պարագայում այս մոտեցումը մի փոքր պարտադրված ենք խմբագրել, որովհետև ծավալները ամբողջ հանրապետության տարածքով մենք մեր դասընթացավարների միջոցով ֆիզիկապես չենք կարողանա կազմակերպել, բայց մենք գրանցումից հետո,
գրանցված քաղաքական ուժերին առաջարկել ենք, որպեսզի իրենք տրամադրեն իրենց դասընթացավարներին։ Եվ միջազգային գործընկերների հետ համագործակցությամբ մենք կկազմակերպենք դասընթացավարների դասընթաց, այդ թվում նաև վերջում որոշակի ստուգարք կիրականացնենք եւ կտանք նաև վկայականներ, որ իրենք դասընթացի անցած տվյալ մասնակիցները կարող են իրականացնել վստահված անձանց դասընթացներ։ Սա այս մոտեցումը մենք ասում ենք ինչու ենք անդադ այսպես ուսուցանում, որովհետև շատ կարևոր է, որպեսզի տեղամասում գործունեություն իրականացնող սուբյեկտները, նկատի ունեմ հանձնաժողովի անդամ, դիտոր, ԶԼՄ ներկայացուցիչ, վստահված անձ, ովքեր որ որոշակի իրավունքներ եւ պարտականություններ ունեն տեղամասում ընտրությունների քվեարկության ընթացքում, արդյունքների ամփոփման ընթացքում, իրենք բոլորը առաջնորդվեն նույն ընտրական օրենսգրքով։ Մենք Երևանի ընտրություններում ունեցանք մի դեպք, երբ որ քաղաքական ուժերից մեկը, որը որ չէր, այսպես ասած, ցանկություն չէր հայտնել վստահված անձերի, որպեսզի իրենց վստահված անձերին ուսուցում իրականացնեին, բոլոր տեղամասերին հրահանգ էին տվել, որ կարող են երկուական վստահված անձ միաժամանակ տեղամասում գտնվել։ Իսկ այս շփոթմունքը պայմանավորություն անում, որ նման իրավունք կուսակցություններ ունեն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ, թիմ ընտրությունների ժամանակ տեղամասում յուրաքանչյուր քաղաքական ուժ կարող է ունենալ մեկ վստահված անձ, բայց իրենց սխալ հրահանգը տեղամասերում առավոտյան Երևանի ավագանի ընտրությունների ժամանակ առավոտյան մի, այսպես ասենք, շիլաշփոթ իրավիճակ էր ստեղծվել, որ ուղղակի մեզանից 15 րոպե պահանջեց, որ մինչև այդպես 8:10-15 մինչև այդ քաղաքական ուժի բոլոր վստահված անձերը, որոնք երկուական էին ներկայացել տեղամաս, իրենց արդեն իսկ շտաբից հետ հրահանգ ներկայացնեին, որպեսզի այդ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ բոլորդ զբաղեցրեք ձեր տեղերը եւ լրություն պահպանեք։ Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2 ամսից ազգային ժողովի ընտրություններն, իսկ դուք համոզված եմ, որ բոլորիդ առավել շատ հետաքրքրում է, թե ԱԺ նախապատրաստական ինչ գործընթացների իրականացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պիտի ես ներկայացնեմ այդ փուլը։ Ըստ էության 2024 թվականից ընտրական համակարգի թվային միջավայրը մանրակրկիտ ստուգվում, հետազոտվում եւ բարելավում է։ Եվ արդեն այս փուլում կարող ենք արձանագրել, որ մեր ընտրական համակարգի թվային գործիքները ըստ էության ամբողջ մեր ընտրական փուլը իր մեջ պարփակում է եւ բացառությունը մնում է քվեարկության գործընթացը, որը որ բուն քվեարկության գործընթացը իրականացում է թղթային, բայց մնացած ամբողջ գործընթացի ապահովման համար ներդրված են թվային գործիքներ։ Իհարկե զուգահեռ մի քանի պարագայում, քանի որ դա ընտրական օրենսգրքով է պայմանավորված, պահպանվում են նաև թղթային տարբերակ։ Օրինակ կուսակցությունների առաջադրման գործընթացը։ Ինքը ըստ էության ներկայիս ներդրված գործիքը, որը որ կա բոլոր առաջադրվել պատրաստող քաղաքական ուժերը կարող են ընտրությունները նշանակելուց հետո դիմել եւ ստանալ օգտահաշիվ։ Այդ օգտահաշվով արդեն իրենք կարողանում են ձևավորել իրենց ցուցակները, կարողանում են ներկայացնել կից փաստաթղթերը, այսինքն համակարգը դրա հնարավորությունը տալիս է, կարողանում են հետագայում նաև հայտարարագրեր ներկայացնել, այդ թվում նաև քարոզարշավի փուլում ֆինանսական հաշվետվությունները եւ
ու երեք մենք նաև հրավիրել էինք արդեն իսկ օգտարշիվ ստացած քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, այդ թվում նաև այն քաղաքական ուժերին, որոնք որ դեռ օգտարշիվ չէին ստացել, բայց կարող էին մտադրություն ունենալ, որպեսզի առավել մանրամասն ծանոթանային այդ գործիքակազմի հետ։ Դիտորդների, զանգվածային լրատվության միջոցների հավատարմագրումը ամբողջությամբ ներկայումս թվային է։ Այսինքն դիտորդներին, ԶԼՄ ներկայացուցիչներին կարիք չկա գալ կենտրոնական ընտրական հանձնաժողով, իրենք request համակարգով իրենց դիմումները գրանցման անհրաժեշտ փաստաթղթերը ներկայացնում են, դրանից հետո գրանցվում են, գրանցումից հետո իրենց կլինի դիտորդներին, թե լրագրողներին, իրենք են մուտք անում տվյալները, համակարգը գրանցում է, դրանից այդ թվում նաև համակարգը հնարավորություն ունի համեմատելու արդյոք օրինակ դիտորդի տվյալները այլ որպես ընտրության մասնակցող սուբյեկտ գրանցված է թե ոչ, օրինակ ԶԼՄ ներկայացուցիչ կամ թեկնածու, իսկ ինքը համակարգը որտեղ չի կարող դիտորդը լինել թեկնածու կամ ԶԼՄ ներկայացուցիչ, ԶԼՄ ներկայացուցիչը չի կարող լինել թեկնածու եւ այսպես շարունակ, այսինքն այս համակարգերը ստուգում են եւ նոր միայն գրանցում են, արդեն անհատական գրանցումներն են տեղի ունենում, վկայականները ինքնաշխատ կերպով են գեներացվում, ներկայիս համակարգում բարելավումներից մեկը վերաբերում է նաև քվեարկության օրը, այսինքն քվեարկության գործընթացի եւ արդյունքների ամփոփման գործընթացի ուղիղ հեռարձակման այս համակարգի ընդլայնմանը։ 21 թվականի ընտրությունների ազգային ժողովի ընտրությունների ժամանակ հարգելի գործընկերներ, ըստ էության հեռարձակում ապահովել է ընտրողների 97%-ը ներառող շուրջ 1500 տեղամասերից, առաջիկա ընտրություններում հեռարձակումը կապահովի ընտրողների ավելի քան 99%-ը ներառող շուրջ 1800 տեղամասերից։ Այստեղ կարող եմ ասել, որ այն փոքրաթիվ տեղամասերն ուղղակի ինքը բարձրադիր հեռու գյուղական բնակավայրերն են, որտեղ ուղղակի հեռարձակման ապահովումը, ասենք պատկերացեք 20-30 ընտրող ունեցող բնակավայրերի տեղամասեր են, որտեղ որ եթե մենք այդտեղ էլ փորձենք հեռարձակումը ապահովել, ապա ծախսի ինքնարժեքը կարող է մինչև 1 միլիոն եւ ավել դրամ կազմել, այսինքն այդ հեռարձակման ապահովման ծախսի։ Այդ իսկ պատճառով այս մոտեցումն է ընկալվել մեր կողմից, որ ավելի արդյունավետ կլինի։ Մյուս նախապատրաստական այլ աշխատանքների մասին հարգելի գործընկերներ, փետրվար ամսին իհարկե մենք հաղորդագրություններ տարածում ենք նման միջոցառումներ, որ կազմակերպում ենք, բայց երբեմն նաև դա այսպես ասենք աննկատ է անցնում, բայց փետրվար ամսին կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախաձեռնությամբ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հետ համատեղ տեղական ինքնակառավարման մարմինների եւ մարզպետարանների ղեկավար կազմերի համար կազմակերպվել են այսպես ասենք աշխատաժողով դասընթացներ։ Դրանք նպատակ ունեին երկու խնդիր լուծելու, որ ինչպես հայտնի է, թիմ մարմինների ներկայացուցիչները, համայնքի ղեկավարները, մարզպետները կոնկրետ պարտականություններ ունեն ընտրությունների կազմակերպման շրջանում։ Եվ այդ աշխատաժողովների նպատակը բոլոր պատասխանատուներին եւս մեկ անգամ ներկայացնել իրենց պարտականությունները ճիշտ կազմակերպման ընտրական օրենսգրքով պահանջվող անհրաժեշտ փաստաթղթաշրջանառությունը ճիշտ կազմակերպելը եւ որովհետեւ երբեմն այնպես է ստացվում, որ
նույն տիմ մարմինները, որոնք որ օրինակ 5 տարին մեկ են, ասենք, ընտրություններ կազմակերպում գործընթացին առնչվում, այն պաշտոնյան, որը որ այսպես են պիտի այդ որոշումները կայացվի, ինքը նախկինում դրանով զբաղված չի լինում, փորձում են հին որոշումների հիման վրա կազմակերպել, հին որոշումները բնականաբար օրենսդրության փոփոխությամբ այլևս արդիական չեն լինում եւ մենք իրավիճակ, երբ որ այսպես ասենք, անընդհատ վերադարձնում էինք գրությունները, ասում էինք ուղղել, պահանջում էինք ուղղել, որպեսզի նման երևույթների հետ չբախվենք, ի սկզբանե բոլորը իրենց պարտականությունների մասին պատշաճ եւ ճշգրիտ իրազեկված լինեն, մենք կազմակերպել ենք այդ աշխատաժողով, բայց այդ աշխատաժողովի հաջորդ փուլը նվիրված էր վարչական ռեսուրսի չարաշահման բարձրացման։ Այսինքն մենք բոլոր թիմ մարմինների ղեկավար կազմի, մարզպետարանի ղեկավար կազմին եւս մեկ անգամ ներկայացրել ենք վարչական ռեսուրսի չարաշահման, արգելման օրենսդրությամբ, այսպես ասենք, այն կարգավորումները, իրավական կարգավորումները, որը առկա են օրենսդրությունում։ Եվ ամենակարևոր հանգամանքն է, որպեսզի պաշտոնատար անձինք վարչական ռեսուրսը, այսպես ենք, չընկալեն, որ ասենք ինչ-որ դեպքերում կարող է օրինակ, ասենք, դե մանրուք է, մենք դա ենք բացատրում, որ չկա մանրուք, ընտրությունների շրջանում չկա մանրուք եւ պետք է բացառի վարչական ռեսուրսից ցանկացած չարաշահում։ Այդ թվում տրամադրվել են նաեւ հատուկ ձեռնարկներ, որ ձեռնարկները մշակել էր Արդարադատության նախարարությունը, բայց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ IFS-ի մեր գործընկերների հետ համատեղ, այսինքն բովանդակությունը ձևավորվել էր համատեղ, Արդարադատության նախարարությունը այդ ձեռնարկները նաեւ էլեկտրոնային եղանակով տարածել է բոլոր պետական մարմիններին։ Հարգելի գործընկերներ, հաղորդման մեջ ներկայացված են ընտրություններին, մասնագիտական դասընթացներին վերաբերվող, այսինքն 24-25 թվականներին վերաբերվող մանրամասն վիճակագրություն, դա ձեզ համար կարող է օգտակար, այսպես ենք, հետագա ձեր գործունեություն կազմակերպել տեսանկյունից կարող է օգտակար լինել, ես ուղղակի այդ թվերին չեմ անդրադառնա, չեմ ծանրաբեռնի ձեզ եւ որպես խոսքիս ավարտ, հարգելի գործընկերներ, պիտի արձանագրեմ, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանձնառու է եւ ապահովելու է, որպեսզի ինչպես առաջկա ազգային ժողովի ընտրությունները, այնպես մնացած բոլոր ընտրությունները լինեն ազատ, արդար եւ թափանցիկ, որպեսզի արդյունքները լինեն մեկ ձայնի ճշգրտությամբ, որպեսզի անկախ այն հանգամանքից, թե քարոզարշավի ընթացքում մինչև քվեարկությունը մրցակիցները որքան սուր ռետորաբանություն կօգտագործեն մեկը մյուսի նկատմամբ, արդյունքները ամփոփելուց հետո միմյանց շնորհավորեն, քանի որ այդ արդյունքները, որոնք ձևավորվելու են, միանշանակ է, որ լինելու են ՀՀ քաղաքացու կամքը եւ սրանում կասկած լինել չի կարող։ Ես այս ամբիոնից 22 թվականի հոկտեմբերի, երբ որ առաջադրվել եմ, այդ հանձնառությունը ստանձնել եմ ու քանի դեռ իմ մանդատը շարունակվում է, ես կրկնում եմ իմ հանձնառությունը։ Բոլոր ընտրությունները, որոնք Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կազմակերպելու է, լինելու են ազատ, արդար, թափանցիկ եւ արտահայտելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամքը։ Այսքանը